տակ եղած ինչը որ կար նորմալ աշխատում էր, բայց օրինակի համար մենք լռության րոպե էինք ասում, 10 րոպե գոռում ենք, որ լռության րոպե լինի, որ հասկանանք մարդ կա ոչ թե չէ։ Այսինքն շատ դեպքերում դա առաջորդն ա եղել, երկրորդ օրվանից արդեն կանոնակարգվել է։ Ուղղակի չեն ենթարկում հրամանային եւ իրենց թվում էր, որ իրենք ավելի շատ գիտեն այդ գործը։ Այսինքն ստացվում է այդ քացիները, որոնք եկել են կամավոր առանց ձեռնոցի, առանց համապատասխան հագուստի եւ այլն, որ ինչ որ կերպ նաեւ դանդաղեցրել են որոնողապրկարարական աշխատանքներին իրականաց։ Այո, իրականում հենց այդպես էլ կա, իրենք ավելի շատ դանդաղացան։ Մեզ, այսինքն կամավորական իրականում մեր ծառայման արտակարգ իրավիճակների նախարարություն դրա վրա մեծ ուշադրություն է դարձնում։ Հիմա մենք տարբեր մարզերում հրշեշ կամավորական կետեր ենք ստեղծում, դա նաև պետության ֆունկցիան է, որ տրամադրումա տեխնիկա եւ համայնքն է աջակցում, մենք էլ համապատասխան տրեյնինգներ ենք անում եւ որակավորում ենք։ Այսինքն մարդը լինի փրկարար կամավորը, ինքը պետք է եւ որակավորում անցած լինի եւ տրեյնինգներ։ Եթե ինքը վերապատրաստում չի անցը, շատ ժամանակ խանգարում աշխատանքներին, որովհետեւ պետք է իրեն զրոյից բացատրես այդ լռության ռոպեն ինչի համար է, կամ ինչի համար պետք է ենթարկվես հրամաներին կատարես աշխատանքները։ Բայց հնարավոր է շուտ գտնեիք, ողջ գտնեիք, թե ջերմաստիճանը այնքան բարձր էր, որ հնարավոր չէ նույնիսկ եթե հենց 14-ին գտնեիք։ Նայեք, մենք ողջ մարտիկ հանել ենք 10 հոգու, մի մասը հենց բնակիչներն են իրենց փրկել, մի մասը մենք, բայց ստե օրինակ տեղամասերա եղել, որ բարձր ջերմաստիճանի տակ, այո, մի քիչ ստեից ներքև, բա շատ բարձր ջերմաստիճանի տակ կինը զանգումա 911, ասում է իր տեղը, որ ինքը տառերը տեսնում է, եւ մերոնք ձեռը տեսնելով մոտենում են, բայց այդ ջերմաստիճան շատ բարձր էր։ Մի քանի տեղից հովացում կատարելով աշխատանքներ տան, երկու հոգու հենց այդպես բաշատ բարդ պայմաններում ենք փրկել։ Այսինքն եւ բարձր ջերմաստիճան, եւ փլուզման գոտ մեջ, այսինքն պանելների տակից հանել ենք, օգտագործել ենք փրկարարական տեխնիկա, հանել ենք։ Դա ուղղակի ստացես, որովհետեւ ինքը շատ մոտ էր ճանապարհին։ Իսկ խորքում եւ բարձր ջերմաստիճան ա եւ ծուխ ա եղել եւ փոշի ա եղել։ Եվ այդ երեք ֆակտորն էլ իրականում երկար ժամանակի մեջ մարդկանց չես կարա փրկես։ Քանի որ դուք նշեցիք նաև կազմակերպչական հարց